Հատուկ էր այն առումով, որ հստակ ցուցում էին ստացել կարմիր բերետավորներից ոմանք, որ կոնկրետ թիրախային հարցակում գործեն ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավորների վրա։ Մենք տեսանք կադրերը, թե ինչպես էին Վահե Հակոբյան նկատմամբ բռնություն գործադրում, Արտիկ Մինասյանի նկատմամբ կատարված անթույլատրելի այդ գործողությունները, որոնց համար այդ ոստիկանները պարտադիր պետք է իրենց պատիժը կրեն։ Եվ մենք երեք քաղաքացիների հետ նաև ոստիկանության մոտ էին գնացել այդ պահանջով, ու ոստիկանապետի հետ հանդիպման ժամանակ էլ նա խոստացել է, որ կարգապահական վարույթներ կիրականացնի, և ոստիկաններին, ովքեր անցել են իրենց լիազորությունները, անպայման կպատժեն։ Այսօր արդեն իրականացված մեր երթի ժամանակ մենք ակնհայտորեն տարբերությունը զգում էինք ոստիկանների, փոփոխություն նկատում եմ։ Դրականը նկատի ունեմ, այո, փոփոխություն զգացվում էր, պարզապես մի պա էսպես Բախում քաշքշոս տեղի ունեցա, որովհետև արժանապատիվ քաղաքացիներից մեկը իր բողոքի աննազանդության գործողություն արտահայտելու համար բարձրացել էր ավտոբուսներից մեկի վրա և դրոշներ ծածանում, հետո նրան փորձեցին բերման ենթարկել, իսկ մեր քաղաքացիներն էլ թույլ չէին տալիս, որովհետև իրականում նա այդպես էր դրսևորել իր հայրենասիրական քայլը և Արցախի դրոշի հանդեպ իր վերաբերմունքը։ Այդ մի դրվագն էր, իսկ դրանից հետո արդեն կարծես սադրելու համար իրենք մեր երթին, այսպես ասած, կարգը պահպանելու համար բերեցին այն կարմիր բերետավորին, ով մեկ օր առաջ մեր այստեղ իմիջայլոց, հենց այստեղ է այդ ցուցարարներից մեկը, արժանապատիվ քաղաքացիներից մեկը, բարի բուն իմաստով խեղդում էր։ Մենք պահանջեցինք, որպեսզի այդ կարմիր բերետավորին հեռացնեն տարածքից, որովհետև ինքը ակնհայտորեն սադրում էր, և այստեղ երթի մասնակիցները նրան տեսնելով նյարդայնանում էին, ջղայնանում էին, կրքերը բորբոքվում էին, ու իրեն հեռացրեցին, հեռու տարան տարածքից, ու այսպես է լինելու բոլոր այն ոստիկանների իրավապահ համակարգի ներկայացուցիչների նկատմամբ, ովքեր անցնում են իրենց լիազորությունները, և այդպիսի հանցանք են թույլ տալիս։ Բայց կարծես թե այս ամենի ֆոնին մենք միջազգային կառույցներից գնահատականներ չենք լսում, հակառակը կարելի ասել, նկատի ունենալով նաև երեք ամերիկայի դեսպանի հարցազրույցը և այսպես ողջունող խոսքերը Հայաստանում ժողովրդավարության մասին։ Այդպես իրենք արդեն ակնհայտ են դարձնում այն կասկածները, որ իրականում 2018 թվականի սուտ սիրո և հանդուրժողական հեղափոխությունը ոչ թե իրականացվել է ժողովրդի կողմից, կամ որպիսի Հայաստանում արդարություն հաստատվի, և այն մյուս բոլոր սուտ խոստումները, որոնք իրենք հնչեցնում էին հարթակներից, բայց եկան և արեցին ճիշտ հակառակը, կամ արեցին բոլոր այն արատները, կրկնեցին բոլոր այն արատները, որոնց դեմ խոսում էին, ու հիմա անում են ավելի գռեհիկ կերպով այդ ամենը։ Իրենք այդպես իրենց դիմակն են պատռում, որ փաստորեն աջակցել են, որպիսի Հայաստանում գան թրքահպատակ իշխանություններ և իրականացնեն այն բոլոր հակահայ քայլերը, որոնց մենք հիմա արդեն ականատես ենք եղել, ցավոք սրտի մեր ժողովուրդը հավատալով այս ստախոս իշխանություններին, նրանց պոպուլիզմին, դեմագոգիային, կորցրեց իր զգոնությունը, և արդյունքում փաստորեն մենք հարվածի տակ ենք դրել Հայաստանի ինքնիշխանությունը, կորցրել ենք Արցախի 75% պետականությունը, և հիմա ընդհանրապես կանգնած ենք անդունդի եզրին, և կարող են կորցնել Հայաստանի Հանրապետությունը, ու այստեղ արդեն ես մեր փողոցներով քայլ են ոչ թե հայերը, այլ թուրքերը, և դա ամենևին չափազանցություն չէ։ Ես սա ուզում եմ ասել, այս օրերի ընթացքում այս ձեր բոլոր նշած մտահոգությունները և մտավախությունները կարողացել եք հասցնել լայն հանրությանը, և ինչպես է գնահատում արդեն դինամիկան պայքարի օրերին։ Եղել են օրեր, որ իմիջայլոց կախված եղանակային պայմաններից, ոչ թե ինչ-որ այլ հանգամանքների հետ, որոշակի քանակության նվազում եղել է մեր բողոքի գործողությունների, բայց ընդհանուր առմամբ դինամիկան գնում է դեպի աճ, այսինքն մենք օր-օրի տեսնում ենք մեր արժանապատիվ քաղաքացիների թվի աճ, ովքեր միանում են այս մեր բողոքի գործողություններին ու հիմնականում մեր երթերին, և
այսպիսի ակցիաներով, այսպիսի երթերով, աննազանդության ակցիաներով, փողոց փակելով, մենք ուզում ենք արթնացնել մեր ժողովրդին, ուզում ենք իրենց այդ թմբիրից հանել, որպեսզի այն մարդիկ, ովքեր հասկանում են, թե ուր են տանում այս իշխանությունները, ինչ կործանման են տանում, բայց դեռևս նստած են իրենց տներում, տեսնեն պայքարող փողոցում պայքարող քաղաքացիներին, ոգևորվեն եւ դուրս գան միանան մեզ։ Խաղաղ, անցնցում եւ արագ իշխանապողության գրավականը մեր շատ ավելի շատ բազմամարդ լինելն է, այսինքն այն օրը, երբ որ մենք լինենք ակնհայտ շատ ավելի բազմամարդ, թեև մենք հիմա էլ ենք բազմամարդ, բայց որ շատ ավելի շատ լինենք բազմամարդ ու շատ ավելի քաղաքացիներ մեզ միանան, այդ ժամանակ էլ տեղի կունենա խաղաղ, անցնցում, արագ այս իշխանությունների հեռ